Et tumo tupi yev gearkoniki marzi azat gyughi zoranotsi katsaranum teghi unetsatsi kapa men petka tesnenk et kapa enkan ughir u batsahayt e yev dra chnakateln e vor mes anantat kangnesnum e problemneri arach imichalos tikin vartapetyan paron kharaman inch unenk նախաքննության հետ կապված մեծ արգով բարոն վարչապետ կառավարության հարգելի անդամներ այսօր առավոտյան արդեն ձերբակալվել է առաջին անձը ում նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցված թույլ տվեք նախաքննության շահից ելնելով չբացահայտել այն անձանց հաջորդականությունը ում նկատմամբ այս գործողություններն իրականացվելու են Դատախազությունը ամենօրյա հսկողությունը իրականացնում զինդատախազի մակարդակով գործընթացի նկատմամբ եւ սահմանված կոնկրետ ժամկետներ կան քննությունն ավարտելու ամբողջական քննություն իրականացնելու ուղղությամբ դրա մասին պարբերաբար պարոն վարչապետ ես ձեզ զեկուցում եմ եւ նախաքննության շահից ելնելով այս պահին ուղղակի չեմ բարձրաձայնի բոլոր անձանց նկատմամբ նաեւ խափանման միջոցի հարցերն են քննարկվելու եւ կան դրա ուղղությամբ ստրատեգիական արդեն լուծումներ համադրվում են կանոնադրությունները կանոնագրքերը բոլոր բլանկետային նորմերը եւ քրեայրավական արգելքները հասկանալու համար թե ով ինչ չի արել նաեւ անվտանգության կանոններն ապահովելու տեսանկյունից բացի այդ զեկուցեմ պարոն վարչապետ որ 23/01/2023 թվականին զինդատախազի կողմից հրաման է արձակվել բոլոր կայազորների զինվորական դատախազներին ամենասեղմ ժամկետում տրամադրել տեղեկատվություն բոլոր զորանոցներում այդ թվում տեղակայված զորանոցներում 2020 եւ 2022 թվականի ռազմական գործողությունների արդյունքում տեղափոխված զորանոցներում տեղակայված զորամիավորումների կենցաղի եւ կենցաղավարման կանոնների հետ կապված իհարկե հրշեջ ծառայությունները եւ հրավտանգ նյութերի հետ աշխատանքը առաջնայնությունն է բայց ցանկի մեջ ներառված են մյուս բոլոր անվտանգային կանոնները եւս եւ կեցավայրի կահավորման հետ կապված մյուս բոլոր հարցերը օրինակ ինչով են ապահովված ծածկերը օրինակ կա արդյոք երկրորդ ելք որպեսի երբևէ թակարդի էֆեկտ չստեղծվի ինչպես որ այս ողբերգության ընթացքում մենք ականատես եղանք այս կապակցությամբ պարոն վարչապետ նաեւ տեղեկացնեմ որ դատախազությունը մանրամասն հաղորդագրություններով սովորաբար հանդես է գալիս բայց այս իրավիճակում մենք այլ ավելի մանրամասն հասարակությանը ընդհատ կտեղեկացնենք կատարվող քննության բոլոր ստուգվող վարկածների ուղղությամբ որպեսի քննության արդյունքներում մենք չունենանք սև խորոչներ, ասեկոսներ եւ բամբասանկի մակարդակի փորձագիտական կարծիքներ։ Ես հենց դա եմ ուզում հարցնել, ինչ ենք մենք թաքցնում հանրությունից։ Որտեւ երբեմն տպավորությունն է, որ ինչ որ լրատվականների հետևում ես, որ այստեղ նախաքննությունը եւ կառավարությունը զբաղված է այդ դեպքի շուրջ ըստեյության ամեն ինչ թաքցնելով ինչ ենք թաքցնում այն ինչ որ մենք հրապարակային ասել ենք ինչնա որ չնայած ինչ որ ասել ենք որ սրանք նախնական վարկածներ են ինչ ենք մենք թաքցնում հանրությունից եւ ինչ կարող ենք թաքցնել եւ ինչու պիտի թաքցնենք Ինչ է բարձել նախաքննությունը։ Ոչ մի բան մենք չենք կարող թաքցնել եւ մտադրություն չունենք թաքցնելու, չբացահայտել անձանց անունների, ընդամենը նպատակ ունի ապահովելու այդ անձանց փախուստի բացառման հնարավորությունը, իրականում։ Չէ, ես ուրիշ բան նկատի ունեմ, որ որոշ մարդկանց մեկնաբանությունը կարդում ես, այս տպավորությունը, որ այդ հրդեհը ոչ թե իմ նկարագրած կամ մեր նկարագրած բենզինի 5 լիտրանոց տարայի օգտամ գործմամբ է բանարվել, պատճառով է բռնկվել, այլ ինչ որ ընդհուպ, չգիտեմ ինչ է տեղի ունեցել, այլ բան են, ինչ որ այլ բան է տեղի ունեցել։
թույլ տվեք զեկուցել ես կապակցության, որ ձեր կողմից հրապարակված վարկածը այս պահին կենսունակ վարկածն է, ըստ էության մյուս բոլոր վարկածները ստուգվում և բացառման կանոնով իհարկե քննությունն իրականացվում է, բայց հիմնական վարկածը, որի շուրջ այս պահին նաև քննությունն իրականացվում է և կարծես թե այս պահի դրությամբ մենք ունենք ապացույցների այն բազան անհրաժեշտ, որով նաև մեղադրանք ենք առաջադրում կառավարության նիստի ընթացքում հրապարակված այդ հիմնական վարկածն է, բայց կրկնում եմ, քանի որ հասարակությունը անընդհատ այդ հարցը բարձրացնում է բոլոր վարկածների ուղղությամբ, քննությունն իրականացվում է, որպեսզի հետո հանկարծ չհնչեն կասկածներ, որ մենք որևէ վարկած չստուգեցինք, որը հանրությունը քննարկում է։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ եթե նույնիսկ կառավարության նիստում ինչ-որ բան հնչել է, դա որևէ մեկը այդ հնչածով սահմանափակված կամ կաշկանդված չէ, որովհետև ինչ-որ հնչել է այդ պահին, ինչ տեղեկություն ունեցել ենք, մենք հանրության հետ կիսում ենք, կիսել ենք և կկիսենք։ Նկատի ունեմ, եթե հանկարծ պարզի, որ կառավարության նիստում հնչացի, եթե հանկարծ 180 աստիճան հակառակ բան ա եղել իրական, դրանում մենք դրանով կաշկանդված չենք, որովհետև մենք հանրության հետ հաղորդակության մեջ ենք։ Այս առումով, պարոն Քյարամյան, բան ունեք ավելացնելու։